Եթերում է Express ծրագիրը։ Սիրելի հերոստատիտողներ, մեր կյանքի ընթացքում մենք շատ առիթներ ենք ունենում շփվելու տարբեր ստեղծագործողների հետ։ Անկախ մեր նախասիրությունների ու շատ անգամ նաև մենք մեր Express ծրագրում ներկայացնում ենք ծայրահեղ տարբեր ստեղծագործողների, որոնց սիրում են թե Հայաստանում և թե Սփյուռքում։ Եվ կարծում եմ ճիշտ կլինի, եթե ավելի լավատեսորեն մոտենանք նրանցից յուրաքանչյուրին։ Եվ այսպես, այսօր մենք ձեզ ենք ներկայացնում Հովհանես Աթիկյոզյան։ Ծնվել է 1944 թվականի նոյեմբերի 10-ին Հունաստանի Սալոնիկի քաղաքում, 1947 թվականին Հունաստանից ընտանիքով տեղափոխվում է Հայաստան, այստեղ միջնակարգ կրթությունը ստանում է Երևանի համար 46 միջնակարգ դպրոցում, երգել սկսել է դեռ դպրոցական տարիքից, 1969 թվականից աշխատել է Երևանի երաժշտական բյուրոյում որպես երգիչ, ելույթներ է ունեցել ինչպես Հայաստանում, այնպես էլ Վրաստանում և Ռուսաստանում, 1992 թվականից ընտանիքով տեղափոխվել է Ամերիկայի Միացյալ Նահանգներ, այստեղ զբաղվում է ստեղծագործական գործնեությամբ, ձայնագրել է 3 ձայներից և ընդհանուր առմամբ ձայնագրել է 10 ձայներից, ապրում և ստեղծագործում է Հոլիվուդ քաղաքում, ամուսնացած է, ունի 4 երեխա և 7 թոռ։ Արդյոք ճանաչում եք երգիչ Հովհանես Աթիկոզյանին, ով կպատասխանի։ Ուզբեկի մասին է խոսքը, ինչ անակնկալ հարց տվեցիք։ Հովհանես Աթիկոզյանին, ուզբեկին որ մի հայ ազգը չի ճանաչում, հայ բոլորն է ճանաչում են նրան, բոլորս է սիրով լսում ենք նրա երգերը, և կարելի է ասել, որ շատ աստվածատուն ձայն ունի ինքը, գեղեցիկ ձայն, որ ոչ բոլորին է աստված շնորել։ Բարև ձեզ, ARD հեռուստատեսություն, Express երաժշտական ծրագիր։ Ուզում ենք հարցնել, արդյոք ճանաչում եք երգիչ Հովհանես Աթիկոզյանին։ Այսինքն ուզբեկին, անշուշտ ճանաչում եմ, շատ լավ, ես նրա երգի երգպագուն եմ։ Ինչու եք սիրում Հովհանեսի երգերը լսել և ինչ կարող եք ասել Հովհանեսի ստեղծագործություններից։ Նախ Հովհանեսին էստեղ եմ ճանաչել, բայց Երևանում շատ եմ լսել նրա երգերը, նրա երգերի մեջ կա փիլիսոփայություն և ուրախության իսկական երաժիշտ է, շատ եմ հավարում, հիմա էլ ունեմ դեռ իրակասետները ու միշտ լսում եմ։ Հովհանես Աթիկոզյանին ես լսում եմ շուրջ 35 տարի, շատ հաճելի է, մեր ժողովրդական երգերն է մատուցում մեր հայ ժողովրդին, որը շատ հաճելի է մեր հայ ազգի համար։ Որտեղ եք ավելի հաճույքով լսում Հովհանեսի երգերը? Ավելի հաճույքով ես լսում եմ տանը, կամ ավելի հետաքրքիր կլիներ, որ լսենք հեռուստատեսությամբ սրանից հետո, ավելի ուղղակի դա իմ կարծիքն է, որ ավելի ցանկանայինք, որ հաճախ իրա նման երկիշներին հաճախակի տեսնենք հեռուստատեսությամբ։ Իսկ ինչ կասեք Հովհանեսի տխուր թեմատիկ ունեցող երգերի մասին, նրա գուսանական երգերի մասին, Շերամ, Սայատնովա, Ջիվան։ Անշուշտ, նախ ասեմ, որ միակ երաժիշտն է, այսպես ասած, ռաբիզ երաժիշտների մեջ, որ կատարում է միայն գուսանական և ժողովրդական երգեր, շատ լավ է կատարում, բացի դրանից տխուր երաժշտությունը ինքը շատ սրտաճմլիկ է կատարում, ստրեսային պայմաններից բոլորին հանում է դուրս, հաճելի է լսելը, շատ եմ սիրում Հովհանեսին։ Շնորհակալություն, հաջողություն ձեզ։ Ահա, ձեզ էլ հաջողություն, մերսի, բայ։ Գիտես, որ քեզ սիրում եմ, ասա ինչու տանջում ես, գիտես, որ քեզ սիրում եմ, ասա ինչու տանջում ես, ախ իմ սիրուն Անուշյան, թող աշխարհն էլ իմանա, չէ որ ես եմ քեզ սիրում,
քո մասին եմ երազում, ախի մսիրուն անուշյար, թող աշխարհն էլ իմանա, չէ որ ես եմ քեզ սիրում, քո մասին եմ երազում, այ մարալ աղջիկ, այ սիրուն աղջիկ, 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 այ մարալ աղջիկ, այ սիրուն աղջիկ. Կարոտել եմ միայն քեզ, զանգուտունից լսեմ քեզ, քեզ հասկանում այ անխի, սիրում եմ քեզ այ աղջի, քեզ հասկանում այ անխի, սիրում եմ քեզ այ աղջի, այ մարալ աղջի, այ սիրուն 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 աղջի, այ մարալ Սիրեցի խելքս տարավ, մոլորեց միտքս տարավ, ախիր սիրուն անուշյակ, թող աշխարհն էլ իմանա, չէ որ ես եմ քեզ սիրում, քո մասին եմ երազում, ախիր սիրուն անուշյակ, թող աշխարհն էլ իմանա, չէ որ ես եմ քեզ սիրում, քո մասին եմ երազում, այ մարալ աղջիկ, այ սիրուն աղջիկ, այ մարալ աղջիկ, այ սիրուն աղջիկ. Բարև Հովհանես, ուրախ ենք քեզ ողջունել մեր Express ծրագրում եւ այսպես ինչպես բոլորի հետ, այնպես էլ քո հետ ուզում եմ մեր զրույցը սկսել առաջին տրադիցիոն հարցից. Ինչպես սկսվեց երաժշտությունը քեզ համար, երբ էր դա? Երաժշտությունը ես սիրել եմ փոքրուց, բայց արդեն 61 թվերից սկսել եմ արդեն ինչ-որ երգարաններով զբաղվել, երգարաններ վերցնել, Ջիվանի, Հավասի, Շերամից, շատ եմ սիրել երգարաններ, եւ երգարանների հետ միասին ես սովորել եմ երգերը, երաժշտություն շատ եմ սիրել, 61 թվերից սկսել եմ երգել, արդեն մեր Հայաստանի ժողովուրդը ճանաչում էին, ինձ կանչում էին խնջույքների, հարսանիքների, ծնունդների, կնունքների, 61-ից մինչև 69 համաշխատել եմ, հետո աշխատանքից հետո չեմ թողել երաժշտությունը, անպայման սիրել եմ, որ ես գնամ ինչ-որ ես էլ կարողանամ ասպարեզ մտնել երգելու մեջ, էլի շատ եմ սիրել երաժշտություն, շատ եմ սիրել երգել։ Հովհանես, կուզեի մի այսպիսի հարց տալ քո թույլատվությամբ, կուզեի իմանալ, երևի ժողովուրդն է շատ հետաքրքիր կլինի իմանալ, ինչպես եղավ, որ այ Հովհանես Սիրուն անունը փոխվեց ուզբեկի, ում թեթև ձեռքով դա եղավ, ու այսպես տարածվեց ու սա փաստորեն քեզի դարավ բեմական անուն, երաժշտական անուն, ու այս անունով դու ճանաչվեցիր ամբողջ աշխարհում, ամբողջ աշխարհի հայության մեջ։ Դե գիտես Արմեն ջան, մի քիչ դժվար հարցի ես պատասխանեմ, բայց երևի աշկերիս էին նայում աշխարհում Shushanit natumist
92 թվից դու Ամերիկայի Միացյալ Նահանգներում ես եւ ինձ հետաքրքիր է ցանկություն եղել է Հայաստան վերադառնալու կամ եղել ես այս ընթացքում Հայաստանում ինչպես են ընդունել ինչով ես զբաղվել Հայաստանում համերներ ես նկատի ունեմ տվել ես Դե ցանկությունը գիտես ոնց բոլորիս մոտ է ցանկությունը որ ես որ չգնայի անցյալ տարի ես գնացել եմ 96 թվի դեկտեմբերին գնացի Հայաստան որ ես չգնայի երևի հիվանդանայի շատ եմ սիրում մեր հայրենիքը գնացի եւ երեխեքիս մոտ գնացի երեխեքիս տեսնելու եւ լավ դիմավորեցին այնտեղ նորից ես մեր կոլեկտիվի տղաների հետ հանդիպում ունեցա կինո նկարվեցինք որը մեր ավոկա երաժիշտա լավ երաժիշտա դուդուգահարա Ավո Թոմասյան նա ինձ խնդրեց որ ես անպայման մասնակցեմ իր ֆիլմի նկարման այո ու մի երևի 30 ռուբլիանոց տենց կինո ունենք որը ես երկել եմ դլեյաման Հովհանես ինչ ծրագրեր ունես ժողովրդական երգեր երգեմ հավասուց շերամ ջիվանի Այդպեսի երկեր էլի ծրագրեր ունեմ, որ նորից մի կասետ ես ձայնագրվեմ, թողեմ, այո։ Այսինքն ժողովրդի կարոտը հագեցնես։ Ժողովրդի կարոտը այո հագեցնեմ։ Thank you.
Hayrecan.